Marukyan Khidrin Bang Marukyan Shatlam yete tsankamek pokhvel chesh tor Bang Marukyan Khidrin Miatsre Khidrin Miatsretsin Bang Kostanyan uaki storagrahavakits heto yerfor duk asmeik arten niste gumarvel e Մենք ուսումնասիրեցինք արժեքավանական գործընթացը եւ այնտեղ սահմանափակում կա քնիչ հանձնաժողովի ստեղծելու եւ ուղղակի զարմացած եմ որ այդ սահմանափակումը վրիպել է ձեր աչքից եւ այդքան պատգամավորներով նախաձեռնել եք այս նիստը որովհետեւ սահմանափակման մեջ հստակ գրված է որ չի կարող քնիչ հանձնաժողով ստեղծվել եթե նախաքնությունը ընդանում երկու դեպքերով էլ նախաքնություն են ընդանում, որտեղ կամ ամուրի հաղորդագրություն, որ քրեական գործեր են հարուցված։ Երկու դեպքով էլ՝ եւ գախնալսման, եւ հնարավոր նախաքնության քրեական գործի վարույթին միջամտության հանգամանքով։ Դեռ ազգային ժողով չի կարող ստեղծել այդպիսի հանձնաժողով, բայց գումարն է միստ այդպիսի հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Մարոկյան, իհարկե դուք ճիշտ եք, նման հանգամանքը իհարկե չէր կարող մեր աչքից վրիպել, միանշանակ, դա դուք ինքներդ լավ գիտեք, ինչու, որովհետև այո, 23-րդ հոդվածի մասին է խոսք ազգային ժողովի կանոնակալ օրենքի, երկրորդ մասը հստակ սահմանում է, կարող եմ նաև մեջ վերել, եթե դրա կարիք կա, թեև դուք գիտեք, հա։ Եվ խնդիրը վերաբերում է նրան, որ այո, կոնկրետ փաստերի հետ կապված հարուցվել է քրեական գործ, երկու նկատառում, առաջին, ինչպես ես ասացի, մենք չենք խոսում եւ հատուկ շեշտեցի, որ կոնկրետ քրեական գործերի մասին չի խոսքը կամ կոնկրետ հանգամանքների։ Ես ընդհանրացրեցի եւ ասացի, որ սա մեզ բերում է եզրահանգման, որ եթե ազգային անվտանգության տնօրենին, ծառայության տնօրենին եւ հատուկ քնչական ծառայության պետի հերախոսային խոսակցությունների գաղտնիության սկզբունքը խախտվել է, ապա դա առնվազն հիմնավոր կասկածի տեղիք է տալիս ցանկացած քաղաքացու համար, արդյոք իր հերախոսային գաղտնիության իրավունքի պաշտպանությունը պատշաճ երաշխավորված է։ Մեկ, երկրորդը։ Երկրորդ մասի հետ կապված արդարադատության մասով։ Հա, այն ժամանակը սպառվեց, բայց եթե թույլ տաք։ Արձագանքեք, որպեսզի պարոն։ Ես ուղղակի ինքը կարող է արձագանքել, բայց ես իր հարցի երկրորդ մասին չպատասխանեցի։ Պատասխանեց, շատ լավ, պատասխանեց, որպեսզի միջերը։ Չէ, ես առաջի հատվածով կարձագանքեմ, պարոն Կոստանյան, ուրեմն ԱԺ-ը այս նիստը հրավիրելու որոշման նախագծում նշված է այն դեպքը, որի վերաբերյալ կա հարուցված քրեական գործ։ Հետևաբար այդ կոնկրետ դեպքի վերաբերյալ են պատգամավորները ստորագրահ հավաք իրականացրել, եւ հետևաբար այդ կոնկրետ դեպքի ուսումնասիրության հետ կապված են, դուք ցանկանում եք ստեղծել քննիչ հանձնաժողով, որը ԱԺ-ի կանոնակալ օրենսգրքով սահմանադրական օրենքով արգելված է, եւ ես այլ հայտնի գաղտնալսման մասին հայտնի տեղեկություն մենք չունենք, կամ քրեական գործի նախաքնությանը խոչընդոտելու որևէ պաշտոնատար անձի կողմից որևէ տեղեկություն մենք չունենք, բացի այս գործը, բացի այս գաղտնալսման եւ մամուլ սպրտված հաղորդագրությունը չունենք մենք այդպիսի փաստ։ Եթե համար դուք կոնկրետ այդ փաստերով եք ուզում ստեղծել, եթե համար քանի այդ կոնկրետ այդ փաստերով հարուցված է քրեական գործ գլխավոր դատախազությունում եւ արդեն քնչական կոմիտեն այսօր ընդունել է իր վարույթ, եթե համար ԱԺ-ի կանոնակալ օրենքով անհնար է ստեղծել այդպիսի քննիչ հանձնաժողով։ Շնորհակալություն։ Հիմա արձագանքեմ երկրորդ մասին անդրադառնալ, հետո նորից առաջի մասին։ Ինչ վերաբերում է, որ այդ փաստերով հարուցված է քրեական գործ, իհարկե հարուցված է, եւ հարուցված է քրեական գործ եւ հերախոսային գաղտնիության կանոնների խախտման փաստով, հա, եւ ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ 309 հոդվածով, եթե չեմ սխալվում, քրեական օրենսգրքի գրքի, որը խոսում է պաշտոնական լիազորությունների անցման փաստի մասին։ Բայց հաշվի առնելով, որ քրեական գործ հարուցված չի արդարադատության խոչընդոտելու փաստի կապակցությամբ, որովհետև դուք ինքներդ լավ գիտեք, որ քրեական օրենսգրքի, եթե չեմ սխալվում, 332 հոդվածն է, ունի ավելի հատուկ դրույթ արդարադատության իրականացման խոչընդոտելը, հանցակազմ, գուցե դա խոչընդոտելու փաստ կարող է չդիտվել, բայց դա կարող է առնվազն եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի կոնտեքստում, պարոն Մարուկյան, որին դուք շատ լավ ճանաչում եք, կարող է դիտվել որպես արդարադատության միջամտության անհարկի եւ անօրինական միջամտության դրսեւորում։ Հետևաբար դա վերաբերում է
հենց այն հանգամանքին, որի փաստով քրեական գործը հարուցված չի։ Քրեական գործը հարուցված է միայն պաշտոնական լիազորությունների սահմանը անցնելու փաստով եւ ոչ թե արդարադատության իրականացմանը խոչընդոտելու փաստով։ Իսկ ինչ վերաբերում է առաջին մասին, ես ձեզ հիմա հայտարարում եմ, եթե տեքստի ձևակերպումը խնդիրը մենք կարող ենք բնականաբար փոխել, որ այո, իհարկե խոսքը չի կերող վերաբերել կոնկրետ հանգամանքներին, այլ այս ձայնագրությունները հիմք են հանդիսանում, որպեսզի մենք ուսումնասիրության առարկա դարձնենք գլոբալ այս հերոսային խոսակցությունների գաղտնիության երաշխավորման եւ արդար դատաքննության իրավունքի երաշխավորման հանգամանքները։ Շնորհակալություն։ Արան Սիմոնյան, հիմտրեմ պան Սիմոնյան։ Պան Կոստրան, դուք իրավաբանական ֆակուլտետում դաս եք տալի, որ ձեր ուսանողս ես ձեզ բան պատասխաններ, պետք է երկուս նշանակեիք, ուղարկեիք տուն։ Հիմա, փաստացի, նախ ձայնագրություններ չի, մի ձայնագրություն է, եթե դուք էլի ձայնագրության մասին տեղեկություն ունեք, հայտնեք, նախ սա, երկրորդը պան Կոստրան, ուզում եք անունը դրեք տանձ, ուզում եք անունը դրեք խնձոր, նույն հարցն եք քննարկելու, որի հետ կապված երկու քրեական գործ է հարուցված, իսկ կանոնակարգ օրենք ասում է, երկրորդ կերպը քննչական հանձնաժողովի քննության առարկա չեն կարող, քննության առարկա չեն կարող դառնալ հանդիսանալ նախնական քննության կամ դատավորության որևէ այլ փուլում գտնվող հարցերը։ Ժողովուրդ օրենք գոյություն, այդպես լավ իրավաբաններ եք, դա միապեսի նայեք, հասկանայք, որ ամենարը հիմա օրենք եք խզում խախտեք, սա օրենքի խախտում է լինելու, կանոնակարգ օրենքի խախտում, շնորհակալություն։ Նախ, պարոն Սիմոնյան, ձեր գնահատականները իմ դասախոսական գործունեության վերաբերյալ, ես կարծում եմ դուք չեք կարող տալ, որովհետև դժբախտաբար ձեզ դաս չեմ տվել, որովհետև եթե ես ձեզ դաս տված լինեի, դուք նման ձևով չէիք վերաբերի քրեական օրենսգրքի և արժե կանոնակարգի մեկնաբանությունների։ Մեկ, երկրորդը, պարզ ասեցի, այն հանգամանքները, որոնց փաստերի կապակցությամբ, որոնց կապակցությամբ քրեական գործ է հարուցված, այդ հանգամանքները հանձնաժողովի քննարկման առարկա չեն կարող հանդիսանալ, դա բոլորս էլ գիտենք, դա գրված է, դա անգամ մեկնաբանության խնդիր չի։ Ասում եմ դրա համար, այդ հանգամանքները հիմք են հանդիսացել, որպեսզի մենք քննարկման առարկա դարձնենք արդյոք մեր երկրում նամակագրության, հեռախոսային խոսակցությունների գաղտնիության և արդար դատաքննության իրավունքները պատշաճ մեխանիզմներ առկա են, թե ոչ։ Արդյոք այս գաղտնիության խախտումը, որը առանձին քրեական գործով թող քննվի և տեսնեն ով է կոնկրետ դեպքում խախտել ազգային անվտանգության տնօրենի և ԿՑՊ-ի հեռախոսային խոսակցությունների գաղտնիության սկզբունքը, դա թող առանձին քննության առարկա դառնա և առանձին քրեական վարույթի շրջանակներում գնահատականներ տրվեն։ Մնացած հարցերով, թե արդյոք սա տարածվում է կամ կարող է տարածվել կամ արդյոք պատշաճ մեխանիզմներ կան, թե չկան, ընդհանրապես հեռախոսային խոսակցությունների գաղտնիության երաշխիքները սահմանելու մեր երկրում, սա է հանձնաժողովի ստեղծման նպատակը, իսկ ձևակերպումների մասով, եթե տեքստում ձևակերպված չի, կարող են փոխել, խնդիր չկա։ Արձագանքելու համար մի րոպե, Ալեն Սիմոնյան, արձագանքելու համար։ Պարոն Կոստանյան, երկու անց կա և մի ձայնագրություն, երկու անձ կա և մի ձայնագրություն, և դուք քննելու եք այդ մի անձի հետ, անձանց հետ կապված այդ մի ձայնագրություն հարգելիս։ Հիմա ուզում եք նախադասությունը մի հատ այս կողմից կարդացեք, նախադասությունը այն կողմից կարդացեք, գնացեք, բարի եղեք, վերա ձևակերպեք այն ինչ որ ստուգ ես, որ կազմակերպել եք, և եթե դա տեղի ունի, միգուցե մենք նույնպես միայնակ, բայց այս պարագրաֆում հարգելիս, մենք իրավունք չունենք, ոնց ուզում եք մեկնաբանակ դա, օրենքը հստակ գրված է, ու այս կանոնակարգ օրենքի այս փոփոխությունը արվել է ձեր իշխանության կողմից, հարգելիներս։ Ես մեր հիմա խնդրում եմ բառախաղով մի զբաղվեք, իսկ եթե դուք ինձ դասավանդեիք, ես դասը չէի գա, մեխանիկորեն կստանայի, ասեմ իմանակետը։ Ձեր ինքնավստահությունը ձեր իրավական գիտելիքների վերաբերյալ ողջունելի է, բայց մեկնաբանություններ կարծում եմ ավելնորդ է։ Իսկ ինչ վերաբերում է ձևակերպումներին, եթե կոնկրետ առաջարկություններ ունեք ձևակերպման, խնդրեմ, ես ձեզ ասեցի բովանդակությունը, դուք որպես պատգամավոր կարող եք առաջարկություններ ներկայացնել, բայց բովանդակություն ես անընդհատ ասում եմ, դուք անընդհատ ասում եք սենց է գրված, ասում ճիշտ եք ասում, հենց տենց գրված է, դա էլ կիրառում ենք, դրա համար էլ սահմանում ենք, որ այդ հանգամանքներին չի վերաբերելու սա,
Սա ընդհանրապես քննարկման առարկա է դարձնելու այդ իրավունքների երաշխավորման, երաշխավորվածության աստիճանը մեր երկրում, որպեսզի մենք վստահ ենք, որ հենց ձեր տեսակետից նաև, որ ձեզ որևէ մեկը ապօրինի չի լսում այս երկրում։ Գոնե սուբյեկտիվ տեսակետից կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է ապահովվածության զգացում ունենա, որ առնվազն ապօրինի իրան որևէ մեկը չի լսելու, առնվազն ապահովվածության զգացում ունենա, որ ապօրինի միջամտություններ չեն լինելու իր արդար դատաքննության իրավունքի իրականացման։ Այսինքն սա շատ տրիվիալ է և սա այո դասագրքային ճշմարտություն է, դասագրքերում է լասագրած պարոն Սիմոնյան, հետևաբար այն ձեր առաջի մասին շատ չանրադարձա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կոստանյան, հարցերը ավարտվեցին, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակության ենք մենք անցնում, ընտրում եմ ելույթների համար հերթագրվել, հերթագրում։ Հերթագրվել են 8 պատգամավորներ, բոլորի մոտ հերթագրումը ստացվել է, այնպես ինչպես շատ լավ։ Ալեն Սիմոնյան, դրեմ պարոն Սիմոնյան։ Պարոն Կոստանյան, իսկ իրավաբանական վեճի մեջ ենք մտել, շատ լավ է, բայց այնուամենայնիվ իրականությունը հետևյալն է։ Այն, որ դուք ասում եք, ինչ եզրահանգման գանք, ինչ հետևություն անենք, ինչ պատկերացում ունենանք, մենք պատկերացումներով, եզրահանգումներով չենք շարժվում։ Պարոն Կոստանյան, պարոն Պետրոսյան, խնդրում եմ մի վարկյան պարոն Կոստանյանին հանգիստ թողեք, որ լսի ինձ։ Պարոն Կոստանյան, սա կանոնակարգ օրենք է և այնտեղ ասված է, եթե կա քրեական գործ հարուցված, այդ հարցի հետ կապված չի կարող ստեղծվել հանձնաժողով։ Հանձնաժողովը ում է քննելու այդ հանձնաժողովը, երկու հանձնաժողովի տեսանյութի, տեսաձայնագրության մեջ եղած մարդկանց, ինչ տեքստի շուրջ է խոսալու, և դա լինելու է ճնշում քրեական գործի վրա, դա լինելու է ունենալու ազդեցություն այդ գործի վրա։ Ուստի հիմա ինչ մեկնաբանություն ուզում եք արեք, ինչպիսի գեղեցիկ ձևով ուզում եք դրա բովանդակությունը կառուցեք, ճշմարտությունը, գրքային ճշմարտությունը մեկն է, որ կանոնակարգ օրենքը արգելում է նման հանձնաժողով ստեղծելու հնարավորությունը։ Իսկ ես առաջարկ չունեմ, ես մի առաջարկ ունեմ, այն հետևյալն է, նորից կրկին փորձեք նման հանձնաժողով ստեղծել, և եթե այն կհամապատասխանի օրենքին, կանոնակարգ օրենքին, ամենայն հավանականությամբ մենք կմիանանք, բայց մենք օրենք չենք խախտի, որը ձեզ նաև խորհուրդ չենք տալի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Էդմոն Մարուկյան։ Հագելի ազգային ժողովի նախագահ, հագելի գործընկերներ, ըստ էության ոչ թե մենք ասում ենք, որ չենք կարող ստեղծել այդպիսի հանձնաժողով, հանձնաժողով արդեն ստեղծված է։ Հանձնաժողովը դուք ստեղծել եք, իրավունքի ուժով սահմանադրական նորմա անմիջականորեն գործել է, և ստեղծված է հանձնաժողովը։ Հիմա պետք է որոշենք, թե քանի հոգի լինի հանձնաժողովում և նաև ինչ-որ վերնագրի կամ տարածքային, թե ինչ հարցեր ուսումնասիրի, բայց ձեր ստորագրահավաքի տեքստում գրված է, որ համացանցում հայտնվել է այս ինչ ձայնագրությունը, և արդարադատության իրականացմանը խոչընդոտելու, արդարադատականության իրավունքի վրա սեղան խոսակցությունների գաղտնիությունը խախտելու փաստերի մասին հանձնաժողով քննիչ ստեղծել։ Հիմա հանձնաժողով եք ստեղծել ժողովուրդ, առանց ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի այն դրույթը հաշվի առնելու, ըստ որի եթե կա նախաքննություն, կա հարուցված գործ, և այդ նախաքննության շրջանակներում այս հարցերն են քննարկվելու, չի կարող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը նույն հարցերը քննարկել։ Հիմա դուք ասում եք, մենք ընդհանուր ենք հարցը քննարկելու, այսինքն ընդհանուր, ուրեմն պետք է այս տեքստը փոխենք, ասենք Հայաստանում ընդհանրապես գաղտնալսումների մասին մեր մտահոգությունները քննիչ բանը, ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը, այն որ մարդիկ ասում են, միատ վայբերով զանգի, կարող եմ ես լսում են, այսինքն այս հարցն ենք քննարկելու,
Եթե հանույց է, այսինքն այնտենց որ մարդիկ բոլորը վախեցած են ձեր ժամանակներից սկսած ու իրար որ զանգեն ասում միա WhatsApp, Telegram ունես, միա Telegram-ով ինձ զանգի։ Այդ կան քննարկենք։ Կամ որ ասում են ինչքան գիտեմ, չգիտեմ որ դատախազը ազդրա չգիտեմ որ քնիչի վրա, բայց կոնկրետ այդ գործով չենք կարող մենք բան քննենք։ Չենք կարող հրավիրել հարցեր տալ այդ մարդկանց, որովհետև այդ մարդիկ նախաքննությունով քրեական գործով անցնում են։ Հետեւաբար հազարավոր ինչի՞ ավան ենք ստեղծում, եթե չենք կարողանալու այդ հարցերին անդրադառնանք, որի հենց համար է դուք ուզում եք ստեղծել այս հանձնաժողովը։ Իսկ մենք դեմ չենք այդ ճշմարտության բարձրաբանմանը։ Մենք դեմ ենք այժմ կանոնական համարական օրենքի խախտմանը։ Քրական գործը հարուցված չլիներ, ուրեմն խնդիր չկա։ Այսինքն ուրիշ թեմաով լիներ, էլի որևէ խնդիր չկա, բայց այս կոնկրետ թեմայով կանոնակարգը հստակ ասում է, քիչ հազարավորի քննության առարկա չեն կարող համիսանալ նախնական քննության կամ դատավարության որևէ այլ փուլում գտնվող հարցերը, ինչպես նաև այն հարցերը, որոնք հաստատվել կամ հետքվել են օրինական ուժի մեջ մտած դատական ակտով։ Հենց հիմա երկու մասով քրական գործը հարուցված։ Շնորհակալություն, որ թույլ տվեցիք մի քանի։ Շնորհակալություն, Ռուստամ Մահմուդյան, խնդրում եմ ժամը չխախտել, տեղողությունը ելույթին։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Մարությանը կանխեց իմ ելույթի մի փոքր հատվածը, այո, հարգելի գործընկերներ, մենք այսօր չենք հավաքվել, որոշենք հանձնաժողով ստեղծենք, թե ոչ։ Հանձնաժողով արդեն ստեղծված է, եւ այստեղ հանձնաժողով ստեղծել կամ ստեղծելը որևէ մեկի այսպես ասած ցանկություն կամ ոչ ցանկությունը չի, ստորագրավ հավաքով իրավունքի ուժով ստեղծվել է, եւ օրակարգում ընդգրկված է հետեւյալ հարցը. Ինչ քննության առարկա պիտի սահմանենք, ինչ դա կարող է լինել Բեռլինի քննարկումների արդյունք եւ առաջարկությունների դեսքով, եւ կազմը ինչպեսին պիտի լիներ, անգամ կազմի թվականակի առումով գոյություն ունի քաղաքական ուժերի համամասնությամբ եղած թվականակը, բայց ես ուզում եմ մեր գործընկերներին տեղեկացնել, երբ որ երեք ստորագրահավաքը կազմակերպել են, գլխավոր դատախազությունը այն ժամանակ հարուցել է ընդհանրը մեկ գործ՝ հեռախոսային գաղտնիության լսումների խախտելը։ Երկրորդ գործը հարուցվել է 3-3-ան եւ այսօր նոր հանձնվել է, հետեւաբար վերնագրում կարող է լինել որոշակի անհամապատասխանություն ելնելով գործի հարուցման անդամակից։ Բայց նորից եմ ասում, երբ որ կանոնական օրենքի 23-րդ հոդվածի 2-րդ հոդվածը, 2-րդ մասը արդարացիորեն սահմանափակումներ են նախատեսում, եւ այո, հանձնաժողովը իրավունք ունի նախաքննության փուլում ենթակա հարցը քննության առարկա դարձնել, այդ ժամանակ հանձնաժողովը գործունեությունն իրականացնելուց գլոբալ առումով, երբ որ հանձնաժողովի անդամները կտեսնեն, որ մենք այսպես ասած անցնում ենք այն սահմանը, որով որ նախաքննության մարմնի իրավացության հարց է, բնականաբար հանձնաժողովը չպետք է քննարկի, եւ առավազն, ինչպես պարոն Կոստանյանը ասեց, մեկ հարցով դատավորի վարքագծի հետ կապված մենք հարց ունենք այդ գաղտնիության լսումների մեջ, առավազն այս մասով, այս հանձնաժողովում եւ հարցի թեմայի հետ կապված, ուրեմն ոլորտը բավարարում է, եւ մենք բացարձակապես ազգային ժողովի կանոնական համանդրական օրենքը ոչ միայն չենք հաղթում, այլ օգտվելով մեր այդ համանդրական հնարավորությունից, հանձնաժողովը կստեղծի հանձնաժողովի կազմը կլինի հրապարակային, եւ եթե կլինեն հարցեր, որտեղ որ որևէ մեկը ուզում է ասել այդ նախաքննության փուլի սահմանը, մեր գործընկերները կարող են դրան դեմ լինել եւ չհամաձայնվել, այնպես որ այս հանձնաժողովի ստեղծումը, ես կարծում եմ, մեր բոլոր գործընկերների համար շատ կարեւոր է եւ չափազանց է պարզաբանել, վերջը Հայաստանի Հանրապետությունը մեզ բոլորիս լսում են, թե չեն լսում։ Շնորհակալություն։